Սպորտնայի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, հավելվածի շրջանակներում շարունակում ենք ներկայացնել Նորմեդ բժշկական կենտրոնի ծառայությունները և այսօր խոսելու ենք Նորմեդի հերթական ակցիայի մասին և այսպես պրոստատ սպեսիֆիկ անտիգեն հետազոտությունը, որը ժականակաձև գեղձի հետազոտություն է, Նորմեդ բժշկական կենտրոնում իրականացվելու է ընդամենը 1500 դրամով, ակցիան գործում է 40-ից 70 տարեկան տղամարդկանց համար։ Տեղեկությունների համար կարող եք զանգահարել 0322-49-90-55-42-22-01 հեռախոսահամարներով և այս ակցիայի մասին խոսելու նպատակով մեր տաղավարում հյուրընկալել ենք Տիգրան Օգանովին, ով հանդիսանում է Նորմեդ բժշկական կենտրոնի ուրոլոգ վիրաբույժ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ հերթական անգամ մեր տաղավարում եք և ինչու որոշեցիք այս ակցիան իրականացնել։ Շնորհակալություն հրավերքի համար։ Նախ ասեմ, որ շականակագեղձի կասկերները Եվրոպայում ամենատարածված են 70-ից տղամարդկանց մոտ, բոլոր հանդիպող կասկերների մեջ, Միացյալ Նահանգներում մոտավորապես ոչ մաշկային կասկերների մեջ կազմում է 27% շականակագեղձի կասկերների հայտնաբերվումը։ Հայաստանում շականակագեղձի կասկերը զբաղվածնում է երկրորդ տեղը միզապարկի կասկերից հետո։ Պետք է ասեմ, որ ռիսկի գործոններն են հիմնականում ծխելն է և ժառանգական ֆակտորն է։ Շականակագեղձի հաշվարված է, որ շականակագեղձի կասկերը ամբողջ կյանքի ընթացքում մոտավորապես 7-ից 1 տղամարդու մոտ հնարավոր է հայտնաբերվի, որ կազմում է մոտ 14-13%։ Պրոստատ սպեսիֆիկ անտիգենը, որը որ դուք նշեցիք, դա արյան տեստն է, որը մենք առաջարկում ենք անցնել ամեն տարի 40-ից մինչև 70 տարեկան տղամարդկանց համար։ Հիմնական PSA տեստի ներդման շնորհիվ կային, որ մոտավորապես 30 տարի առաջ հայտնաբերվել է PSA պրոստատ սպեսիֆիկ անտիգենը, որպես այդպիսին մոտ 40%-ով մահացությունը շականակագեղձի կասկերից նվազել է, դրա հետ միասին 75%-ով նաև նվազել է այն մարդկանց կասկերի հայտնաբերված պուլերը, որոնք որ եկել են արդեն բարտացված ուշ պուլերում ու համապատասխան իրանց բուժում է եղել ավելի բարդ ու պրոբլեմներով։ Երևի պետք ասեմ, որ մեր տղամարդիկ իմանան, շականակագեղձը համարվում է երկրորդ սիրտը տղամարդու, գտնվում է մեզապարկի եթևում, ինքը ունի մոտավորապես շագանակակի չապերը ու ձևը, դրա համար այստեղից էլ եկել է իր անվանումը։ Մեզուկը, որի մեջով անցնում է մեզը, անցնում է շականակագեղձի մոտավորապես միջին մասով, 50 տարեկանից հետո սկսում է մեծանալ շականակագեղձը, երբեմն բերելով որոշակի մեզարձակման խանգարումներին։ Ամենամյա պրոստատ սպեսիֆիկ անտիգենի հետազոտությունը ամեն տարի մենք առաջարկում ենք նրա համար, որպեսզի տղամարդը կարողանա, շանս ունենա հայտնաբերել, եթե կա որոշակի պրոբլեմներ, ավելի վաղ փուլերում, այդպիսով նվազացնել հնարավոր բարդությունները և դրա հետ միասին բարձրացնել տոկոսը լիակատար ապակենման և առողջացման հնարավորությունները բարձանում են իհարկե նրանով։ Շատ բար, եվ հետաքրքիր է այս քաղցկեղի փուլերը ինչպիսին են, հայ, որքան ժամանակում է ծայրահեղ վիճակների հասնում։ Շատ ճիշտ հարցեք տալիս, ունի մոտավորապես 4 փուլ մեր դասակարգման, իհարկե առաջի երկրորդ փուլում, երբ որ քաղցկեղը դուրս չի եկել
օրգանի սահմաններից, իրա բուժելը շատ ավելի հեշտ է ու ոչ պրոբլեմատիկ, ու իհարկե ավելի էժան, կամ թե երբ որ արդեն դուրս է գալի շականակագեղձի սահմաններից ու միայն վիրաբուժությունը բավարար չի, որ կարողանա դեմ առնի այդ հիվանդությանը։ Շատ բարի, եւ վաղ ախտորոշման դեպքում որքանով է հավանականությունը լիակատար բուժման, այսինքն հնարավոր է, որ հասնի 100%-ի։ Նորմետ բժշկական կենտրոնը դա ապահովում է։ Նորմետ բժշկական կենտրոնում մենք այսօր մեր ադմինիստրացիան հնարավորություն է ստեղծել, որ լաբորատոր ձևով ճիշտ հայտնաբերվի ու նաև բուժման հետ կապված բոլոր անհրաժեշտ պայմանները ստեղծված է, որ կարողանանք, խոսքը վերաբերվում է վերաբուժական բուժմանը։ Ապօրին դեռ կանրադառնանք։ Հարգելի հեռուստատեսողներ, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, շականակաձև գեղձի հետազոտությունը նորմետ բժշկական կենտրոնում ընդամենը 1500 դրամով, տեղեկությունների համար գործում են հետևյալ հեռախոսահամարները 0322 24990 055 42 2201։ Եվ այս հետազոտությանը դեռ կանրադառնանք, վերջում այսպես խորհրդի կարգով, արդեն վիրահատական, հա, մասնաշենքի գործարկման անդրադառնանք նորմեդի, որը համոզված եմ ձեր կաբինետի ինչևս նոր հնարավորություններ է տվել։ Ինչ կասեք, ինչ նոր։ Մեր ստացիոնարը արդեն մոտ 1 ամիս է, որ գործում է, արդեն մի քանի հատ վիրաբուժություն արել ենք, շատ լավ եվրո ստանդարտի այդպես կոչված պայմաններն է։ Կոզեմ նշեմ, որ մենք բացի դրանից, որ այսօր հնարավորություն ունենք լավ դիագնոստիկ, հա, հնարավորությունները, նաև ունենք բոլոր տեսակի անհրաժեշտ պայմանները, որպեսզի բարձր մակարդակով կատարվի նաև վիրաբուժական բուժումը բոլոր տղամարդկանց, ասենք, հնարավոր պրոբլեմների հետ կապված այդ լուծումը կարող ենք այսօր տալ։ Եվ համառոտ անդրադառնալով ձեր կաբինետին, այլ ինչ հնարավորություններ ունեք, որոնց մասին կցանկանայիք առանձին նշել։ Գիտեմ, որ տեխնիկապես բավականին հագեցած է, ինչ կասեք։ Կուզեմ նշել, որ այսօր այդ հնարավորությունը ստեղծելով տղամարդը, երբ որ ունենա PSA-ի արդեն հետազոտության արդյունքը, դիմի մեզ նորից, որովհետև ինտերպրետացիան շատ կարևոր է, ճշտակա որոշակի նորմաներ, բայց այդ նորմաների ժամանակ էլ նաև մարդու հասակի, տղամարդու հասակի հետ կապված կարևոր է, որ ճիշտ ինտերպրետացիա արվի։ Եթե անհրաժեշտ լինելու, մենք կատարում ենք շականակագեղձի բիոպսիաները, վիրահատական բուժումը անբաց, համ քիչ ինվազիվ մեթոդները կիրառվում է հիմա նորմետ բժշկական կենտրոնում։ Այդպիսով շատ բարի, շնորհակալություն, եւ եթե փորձենք ամփոփել մեր զրույցը, ինչ խորհուրդ ունեք այն մարդկանց, ովքեր իսկապես ենթակա են այդ հետազոտության, որոնց համար պարտադիր է այդ հետազոտությունը։ Պարտադիրը, ինչպես ես նշեցի, եթե ժառանգական ֆակտոր կա, ուրեմն 40-ից հետո անպայման տղամարդը պետք է հետազոտվի։ ժառանգական ֆակտորները նրանք են, թե հայրիկի կողմից, թե մայրիկի, եթե որևէ մեկը ունեցել է շականակագեղձի կասկեղ, ուրեմն պարտադիր տղամարդը պետք է գա 40-ից հետո հետազոտվի։ Քանի որ մեզարձակման խանգարումները առաջանում են արդեն ավելի ուշ փուլերում, կուզեմ, որ 45 տարեկան տղամարդը սկսած արդեն գա անպայման ամեն տարի հետազոտման։ Հետո մենք տեստի արդյունքները նայելուց հետո կասենք իրան, ինքը պետք է գա, ենթադրենք 6 ամիսը, 1 թե տարի, 1 թե հնարավոր է ասենք, չէ, ոչ մի պրոբլեմ չկա, եկեք 2 տարի հետո։ Կուզեմ, որ սիրելի մեր կանայք էլ ուշադրություն դարձնեն, որտեվ երբեմն տղամարդը, երբ որ տարիքը մեծանում է, ինքը մտածում է, որ դա նորմալ է, մեզարձակում խանգարում պետք է ունենամ, բայց կանայք ավելի զգոն են, ավելի կարող է իրանց
տղամարդու առողջության մասին մտածեն ու եւ նաեւ լինեն ուրախadir ու վեր, եթե պետքա իրանց ուղարկեն բժշկի մոտ, այո։ Շատ բար, եւ մի այսպես փոքրիկ հարց էլ, այ նշում եք 40-ից հետո, արդյոք դրանից ցածր տարիքում հնարավոր չեն։ Չէ, ցածր տարիքում, եթե որոշակի ֆակտորներ չկա, որ մենք կոնկրետ ասում ենք կամ սովորաբար չէ 40-ից անց նոր այո։ Շատ բար, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես ևս մեկ անգամ հիշեցնում եմ եւ հրավիրում եմ 40-ից 70 տարեկան տղամարդկանց ուշադրությունը, սակայն ագաձև գեղձի հետազոտությունը Նորմետ բժշկական կենտրոնում ընդամենը 1500 դրամով, հիշեցնում եմ հեռախոսահամարները 0322-240-90 եւ 055-42-22-01։ Այս հետազոտության մասին խոսում էի Տիգրան Օգանովի հետ, ով հանդիսանում է Նորմետ բժշկական կենտրոնի ուրոլոգ վիրաբույժ։ Շնորհակալություն ուշադրության համար, շարունակեք հետևել Fortuna-ի աշխատանքին, այսքանը։